Սիրիահայ Միշել Սարկոյանի ընտանիքը 1 տարի է, ինչ Գերմանիայից տեղափոխվել է Հայաստան մշտական բնակություն հաստատել Պտղունգ գյուղում։ Տանիքից հիմնել է ավտոմասերի առուվաճարքի փոքրիկ կետ ու այդպես սկսել օրվա հացը վաստակել։ Դեպքը տեղի ունեցել հենց վաճառակետում, ավտոմասեր վաճառել երիտասարդ հաճախորդին ու խոստացել սարքը ետ վերցնել ու գումարը վերադարձնել, եթե վաճառված սարքը մեքենային չհամապատասխաներ։ Հաճախորդն էլ այդ մասը փոխարինել էր մեկ այլ մասով ու փորձել հետ վերադարձնել։ Սփյուռքահայի ու հաճախորդի միջև վիճաբանություն է սկսվել, գործը հասել է նրան, որ Սարկոյանին զենքով են սպառնացել։ Պիտի բռնեի նույնին էլ փախավ, փախավ մյուս կողմեն եկավ զենքով, այդ ժամանակ ես ինձի պաշտպանեցի իրեն ընկերոջով, ընկերը կգանչեր է, մի խփե, ինձ կվնասես, հետո որ տեսավ, որ չի կարենար իմ վրա, էլա մեքենայով սկսավ վրաս քշել, գողեց մոտքիս վրա, ես ցատկելով ոսվերելով, որ մեքենան վրաս չքշի, հետո ընկերին վրա երկու անգամ քշեց, ծերկիս տակն էր, այս տեսակով հետո փախան կացի։ Միշել Սարկոյանը ոստիկանություն է դիմել և ինքն իր համար վճռել, իր վրա հարձակում գործածներին արժանի պատժիչ ենթարկելու դեպքում լքելու է Հայաստանը։ Լքեր եմ Եվրոպա, եկեր եմ իմ հողի վրա, որտեղ բադիվ ունեցող մարդ եմ, որ գպավե ինձ ամեն քայլի վրա, ամեն աշխարհի վրա հարց տան, որտեղ են եկերեք, էս հայաստանցի, էս եկնա Հայաստանը, բայկարե, որ երգիր տացնես, եկեր էս մոտը զուկարան գմակրես, չէ թե երտամ Սուրիայի տրոշի դագը քալեմ։ Ոստիկանությունից ազատությանը փոխանցեցին, որ դեպքի կապակցությամբ դեռ հետաքննություն է ընթանում։ Միշելն ասում է, որ ի սկզբանե նպատակադրվել էր Հայաստան գալ 9-ամյա դստերը հայկական դպրոցում ուսման տալու և հայեցի դաստիարակելու նպատակով, սակայն այսօր հիասթափված է, ասում է, երբեք չէր պատկերացնի, որ հայրենիքը իր պատկերավորմամբ առյուծների երկիր է դարձել։ Երկու հոգի մտան իմ մոտս, ինձ մեկ BMW-ի նասոս ուզեցին, ասին ինչ արժե, ասի քինը հասկան է, ասա հիմա լավ դղակներից կուկա, Ադի առանց փողի գուտաս կերտա, էսի ով է Ադիա, որ գուկա իմ մոտս առանց փողի գտանի, էսա հիմա հարցը դես ինչպես կարնենք ու առանց փողի, էսի տող պորձեքա, ով ուզե տողը լա, կնացին չի վերադարձան, որ դեսան դույլ չեն։ Սփյուռքահայը դժգոհում է նոր մարդկային հարաբերություններից, ասում է Հայաստանում այսօր ամեն ինչ քավոր սանիկական սկզբունքով է ընթանում։ Ամեն մեկը կգանչե ես եմ, փորը, փողը, օտոն ու կավուրություն, ուրիշ բան չի տեսան, կավոր, ասին չին դղան է, ասին չին բաբան է, $200 կրբանը ավելցեր է, մեկ հատ սև քույնի օտո ունեցեր է, աբագինալ լավ սև էրեր է, առաջ էր տանք Հայաստան։ Սարկոյանը նշում է, որ այս վերջին դեպքի մասին չէր բարձրաձայնի, սակայն համբերության բաժակն է արդեն լցվել։ Աս երկու ջահելներուն համարալ, որ ես բանեղավ հետս, ես կներեի ազված իրենց հետը, կարիք չունիմ ես նա 100,000-ի, նա 200,000-ի, բայց որ զենք քաշի, այսօր վրաս քաշեց, չի գարեցավ վրաս, կլա ուրիշի վրա քաշի, որտե մենք հոսե կացել ենք ոտի տակ, չի գարելի։ Ու ես աս արդար բանի, եթե առաջ չի գնաց, ես կլեքեմ Հայաստան, ու դուրս են գխոսի։ Դուք ճշտեցիք, ովքեր են։ Ես չեմ ճանշնար, ես մինակ լսեցի, որ իրեն ինքը գգոչվի գյաջ, բաջ, ոսեղ ինչ լսեցի, մեկը գյաջ, մեկը թաջ, մեկը բաջ, ամեն մեկը մաֆիա սարքեր ու առաջ կերտա Հայաստան։ Մինակ գուզեմ դիգին Հիրանուշ Հակոբյանին մեկ հատ բան իրեն հարց տայի, որ ինքը ինչ իրավ Սփյուռքահայն, մինակ գերտա կգանչի աջցախ արի դուն, շորդ վրա ետ հանեմ ու գրգեմ դուրս, օմոտ է,